Ագենդատային պաշտպանության կողմը միջնորդությունը վերնագրել էր դատա կոչված անձան ցուցակը փոփոխելու վերաբերյալ միջնորդություն, բայց ներկայացրեց գյուղերի դատավարական կարգավիճակը դադարեցնելու վերաբերյալ դասական միջնորդություն։ Պատահական չեմ համարում ընդ որում միջնորդության այդպիսի ձևակերպումը, քանի որ միջնորդությունը ներկայացրած և միջնորդությանը միացած բոլոր պաշտպանները դժողի դատավարական կարգավիճակի բնորոշումը քրեական դատավարության օրենսգրքով սահմանված մի քանի անգամ նշեցին, ես դա չեմ կրկնի, բայց կասեմ, որ պատասխանը հարցի, թե արդյոք սահմանադրական կարգը տապալելու վերաբերյալ քրեական գործով կարող է որևէ մեկին պատճառված լինել ֆիզիկական, բարոյական կամ գույքային վնաս, իրականում պարզ է, բայց այդ հարցի պատասխանը ոչը չէ։ Ռոբերտ Քոչարյանին և մյուսներին մեղսագրվում է սահմանադրական կարգը բռնությամբ տապալելը։ Բռնությունը մեղսագրվող հանցագործության հատկանիշներից մեկն է, և դրա վերաբերյալ նկարագրությունը մեղադրական եզրակացության և նկարագրական և ներածական և եզրափակիչ մասում շատ հստակ առկա է։ Դրա վերաբերյալ ապացույցները շատ հստակ, նաև քրեական գործում են առկա և թվարկված են մեղադրական եզրակացության մեջ։ Սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու մեղադրանքի պարագայում սահմանադրական կարգը տապալելու շրջանակներում գործադրված բռնության արդյունքում անձանց ֆիզիկական վնաս է պատճառվել։ Դա արտահայտվել է մի խումբ անձանց կյանքից զրկելով և ավելի շատ անձանց առողջությանը վնաս պատճառելով։ Հետևաբար սահմանադրական կարգը տապալելու արարքի արդյունքում դրա դրսևորման եղանակով պայմանավորված կոնկրետ անձանց անմիջականորեն ֆիզիկական վնաս է պատճառվել։ Հենց այդ պատճառաբանությամբ էլ անձինք ունեն դատավարական դուժողի դատավարական կարգավիճակը, որում պաշտպանության կողմը անընդհատ շեշտադրելով, որ սահմանադրական կարգը տապալելու անձակազմի օբյեկտը այն հասարակական հարաբերությունները չեն, որոնք կարող են ունենալ որպես ֆիզիկական անձ գրող, շատ հստակ ու շատ դիտավորյալ անտեսում էր այդ մոտեցումը, որ սահմանադրական կարգը տապալելու մեղադրական եզրակացության մեջ և անձանց առաջադրված մեղադրանքի մեջ արկած ձևակերպումները ներառել են բռնության հատկանիշը։ Իսկ բռնության հատկանիշը պարունակող ցանկացած օբյեկտի դեմ ուղղված հանցագործություն ենթադրում է, որ այդ բռնության արդյունքում վնաս կրած անձը պետք է ունենա դժողի դատավարական կարգավիճակ։ Ընդ որում այս մոտեցումը ուղղակիորեն բխում է դուժողի հանցագործության զոհերի, հանցագործունից դուժած անձանց վերաբերյալ միջազգային իրավական փաստաթղթերից, սա ուղղակիորեն բխում է դուժողի դատավարական կարգավիճակի վերաբերյալ վճռաբեկ դատարանի իրավական դիրքորոշումներից, որոնցով շատ հստակ է սահմանված, որ բոլոր այն դեպքերում, երբ որ անձանց կոնկրետ արարքի արդյունքում կարող է անմիջականորեն պատճառված լինել օրենքում թվարկված վնասներից որևէ մեկը, հետևաբար այդ անձինք պետք է ունենան հենց դուժողի դատավարական կարգավիճակ, օժտված լինեն հենց դուժողի համար օրենքով սահմանված իրավունքներով և պարտականություններով, պետք է հնարավորություն ունենան անշեղորեն իրացնելու դրանք։ Անդրադառնալով մյուս պատճառաբանությանը, որ գործով որպես դուժող կանչված անձինք դուժողի դատավարական կարգավիճակ են ստացել ոչ թե անջատված և դատարան ուղարկված գործով, այլ նախքան դա, այսինքն մայր գործով, ապա այս պատճառաբանությունը քրեական դատավարության օրենսգրքի որևէ նորմի հետ կապ չունի։ Քրեական դատավարության օրենսգրքում որևէ դրույթ չկա այն մասին, որ քրեական գործից մաս անջատելու և դատարան ուղարկելու դեպքում գործով մաս անջատելուց հետո դատավարական կարգավիճակները պետք է հաստատվեն։ Այդ նույն տրամաբանությամբ պաշտպանության կողմը պետք է հիմա փաստեր, որ քրեական գործը անջատելուց հետո գոնե մինչև սույն դատարանում իրենց դատավարական կարգավիճակը վերահամրապնդելը, իրենք չեն ունեցել պաշտպանի կարգավիճակ, որովհետև իրենք ևս կարգավիճակն ստացել էին առաջին քրեական գործով, և անջատվելուց հետո նրանք նորից պաշտպանի կարգավիճակ ձեռք բերելու դատավարական ընթացակարգով չեն անցել։ Պաշտպանության կողմն այսպիսի փաստարկ ներկայացնելով վստահաբար գիտեր ինքը, որ այդպիսի հիմնավորումը քրեական դատավարության օրենսգրքի հետ որևէ առնչություն չունի։ Հարգելի դատարան, կրկնում եմ, որ անձինք սույն գործով իրականում ունեն դատավարական կարգավիճակ, պահպանված է նրանց դատավարական կարգավիճակ, պահպանված է նրանց դուժողի դատավարական կարգավիճակ տալու դատավարական կարգը, և նրանք այդպիսի կարգավիճակ ստացել են քրեական դատավարության օրենսգրքով սահմանված համապատասխան հիմքերի առկայության դեպքում։
այն է հանցագործությամբ նրանց պատճառվել է անմիջականորեն պատճառվել է ֆիզիկական վնաս։ Դեպաբար ներկայացված ըստ էության դժողների դատավարական կարգավիճակը դադարեցնելու վերաբերյալ միջնորդությունը ենթակա է մերժման։